Մի ժամանակ, ասենք թե 3-ի առաջին օրը, կար չկար մի մուկ կար։ Դե իրականում մկները շատ էին։ Մկները միշտ էլ շատ են լինում, եթե ուզես կարող ես հաշվել։ Միայն Նյու Յորք քաղաքում ավելի շատ մուկ կա, քան մարդ։ Իսկ Նյու Յորքում երևի լսած կլինես, 9 միլիոն մարդ է ապրում։ Թե Նյու Յորքում 7 միլիոն էր, Տոկիոյում 9-ը։ Ինչևէ, Նյու Յորքում ավելի շատ մուկ կա, քան մարդ։ Բայց անշուշտ նրանց վրա առանձնապես ուշադրություն դարձնող չկա, հեռու են աչքից։ Նրանք մի ուրիշ աշխարհում են ապրում։ Իրականում աշխարհը նույնն է, սակայն այնտեղ, ուր մկներն են լինում, աշխարհն ուրիշ է։ Դա մի փոքր աշխարհ է, այնտեղ ներսում, իրերի հետևում, տակը, ուր ուրիշ ոչ ոք չի ուզում լինել, մութ, լուր, սառը, խաղաղ։ Նյու Յորքում ամեն փողոց իր մկներն ունի, ամեն շենքը, ամեն տունը։ Ոչ ոք երբևէ չի կարողացել հասկանալ, թե որտեղից են նրան գալիս։ Իհարկե բացի գիտնականներից, դե գիտնականներն ամեն ինչ հասկանում են։ Բայց ինչ կարևոր է, թե որտեղից են գալիս մկները։ Կարևորն այն է, թե ինչպես են նրան կոչում իրենց երեխաներին։ Ոչ մենք գիտենք, և ոչ էլ գիտությունը։ Բայց մի բան հաստատ է. մկները ընտանիք սիրող ժողովուրդ են։ Մկները բազմաթիվ երեխաներ են ունենում։ Մկների երեխաները բավական արագ են մեծանում, ու իրենք էլ են երեխաներ ունենում։ Հենց այսպես էլ շատանում են մկները։ Դեռ հին ժամանակներից են մկները երեխաներ ունենում։ Նրանք հավատում են դրան։ Մկներն այդ մասին իրար չեն ասում։ Մենք, երբ երեխաներ ենք ունենում, չեն անհետանում աշխարհի երեսից։ Մկները նույնպես երեխաներ են ունենում և անշուշտ չեն անհետանում աշխարհի երեսից։ Նրանք սփռված են աշխարհով մեկ ու դեռ մի բան էլ այն կողմ։ Մկները տղա ու աղջիկ են ծնվում, և սա ամենահրաշալի ձևն է։ Որոշ շատ փոքրիկ բույսեր ու կենդանիներ կան, որ տղա ու աղջիկ են լինում։ Նրանցից յուրաքանչյուրը կիսվում է, և այդպես էլ բազմանում է։ Հենց նոր կիսվածն արդեն 2 է, բայց նրանցից ոչ մեկին դա չի հետաքրքրում։ Այս 2 կեսերից ամեն մեկը նորից է կիսվում, այնպես որ արդեն դառնում են 4, և արդեն նա էլ այն տղան չէ, ու եթե ուզենաս էլ անուն տալ նրան, գործը հեշտ չի լինի։ Եկեք ամենաառաջինին Ադամ կոչենք, քանի որ աստվածաշնչում առաջին մարդ արարածը Ադամն է։ Շատ լավ, ուրեմն մեր տղան Ադամն է։ Այսպիսով, երբ նա կիսվեց ու դարձավ 2, առաջին կեսին արդեն Ադամ էինք կոչում, իսկ մյուս կեսին կոչենք Եվա, որովհետև աստվածաշնչում Եվան երկրորդ մարդ արարածն է, ու նաև կինը։ Նա շատ էր բարդ, մտքեր ուներ գլխում, որոնց մասին երբեք չէր խոսում, իսկ Ադամի խելքին ինչ փչեր դուրս կտար։ Նա ասում է. «Արիքուն մտնենք աշխարհի սկիզբը»։ Շուրջն ամեն ինչ չողարցակում էր, ծառերը, ծաղիկները, ստվերները, խոտը, և անշուշտ Ադամն ուզում էր քուն մտնել, ու պարզել, երազում է, թե ոչ։ Ու նա ասում է Եվային. «Արի մի փոքր ու գեղեցիկ քուն մտնենք, Եվա աղջիկ, ու տեսնենք, կարթնանանք, թե ոչ»։ Թե արթնացան, ուրեմն երազում են, ուրեմն այս ամենը երազ չէ։ Եվան, ինչպես միշտ, խորհրդավոր ժպտաց, իմանալով իր անելիքները, իսկ Ադամը քնեց տաք ստվերում, ճիշտ չքնա խնձորենու տակ, որնի դեպ ամենևին էլ խնձորենի չէր, այլ ծիրանի։ Գիտնականներն էլ են այդպես հավաստիացնում։ Այնպես որ, տեսնում եք, երբեմն գիտությունն էլ է անզոր։ Եվ երբ Ադամը քնեց ծիրանու տակ, և հասուն ծիրանիների վրա ոսկե թիթեռներ եկան հանգստանալու, ու կանաչ կարմիր թևերով հեծահաբերը լույսի ցորքերի մեջ սատանայական պար բռնեցին, Ադամը դեռ անհոգ խռմփացնում էր։ Եվան ուղեղի հետևի մասով, որ շատ էր իրեն, և ուրիշ ոչ մեկին չէր պատկանում, մտածեց. Ադամի զարթնելուն պես նրան հասուն ծիրան կտա, իսկ հետո ամեն ինչ կգնա իր հունով։ Նրան կլինեն առաջին տղամարդն ու կինը, առաջին ամուսինն ու կինը, առաջին հայրն ու մայրը։ Եթե Ադամը իմանար, թե ինչ է լինելու հասուն ծիրան ուտելուց հետո, այդ մասին 2 անգամ կմտածեր։ Բայց չգիտեր, դա ուղեղի հետևը նման չէր և այ ուղեղի հետևին, և նա ընդամենը կերավ ծիրանը, իսկ լավն էր այն։ Երբևէ քեզ համար մի լավ ծիրան քաղիր ու կեր, այն ժամանակ իմանաս, թե որքան լավն էր Ադամի ծիրանը։ Մի գուցե նրա վիշտն էլ հասկանաս։ Գարնան հասուն ծիրանը աշխարհի ամենագեղեցիկ ու նաև ամենահամեղ բաներից մեկն է, այնպիսի համ ունի, որ ոչ ոք չի կարող նկարագրել։ Ծիրանի համը զգալու համար պետք է ծիրան ուտել։ Ծիրանն ուրիշ է, նման չէ ոչ խնձորի, ոչ տանձի, ոչ դեղցի, ոչ խաղողի, ոչ թզի, ոչ թթի, ոչ ելակի, ոչ բալի, ոչ սեղի, ոչ էլ ուտելու որևէ լավ բանի։ սրանք բոլորն էլ հրաշալի համ ունեն, բայց ծիրանի համը ոչ մեկը չունի։
Մի ուրիշ բան է։ Ծիրանի կենտրոնում երբ ուտես, հրաշալի ողոր կորիզ կգտնես։ Այս կորիզի կեղևը շատ է կարծր, բայց կեղևի տակ սիրտ կա։ Նշի նման։ Լավ։ Ուրեմն մուրճ կվերցնես։ Կկոտրես կորիզն ու ներսում կգտնես սիրտը, եւ անշուշտ, քանի որ այն նման է նուշի, կդնես բերանդ ու կսկսես ծամել։ Իսկ հետո, հո, տղա, մի բան կկատարվի։ Ծիրանի կորիզը դառն է, այնքան դառը, որ պիտի թքես։ Ծամելու եւ կուլ տալու համար դառն է այնքան ժամանակ, քանի դեռ չես դարձել 30։ Բայց մյուս անգամ, երբ ծիրան ուտես, կորիզը չգցես, պահիր։ Այն դառն է, որովհետեւ Ադամի ցավերի մեծ մասն իր մեջ է առել, եւ նույնիսկ այսքան տարի անց դեռ դառն է։ Չկարծես թե մոռացել եմ նրան, որ տղա կամ աղջիկ չի, ու տղամարդու եւ կնոջ նման, մկների նման, երեխաներ չի ունենում, այլ ինքն է կիսվում։ Բոլորովին էլ չեմ մոռացել։ Սա ճիշտ այն դեպքն է, երբ սկսում ես մեկի հետ խոսել, մոտենում է մի ուրիշն ու ուզում, որ իր հետ խոսես, որովհետև աշխարհում ամեն տղա մի կարկախոսում։ Ես էլ մարդ եմ։ Լավ կարկախոս է։ Եվ առաջին մարդը, որ ասել է, ինքը Ադամն է եղել։ Դե հիմա կխոսեմ այն երիտասարդի մասին, որը կիսվել էր։ Որոշել էինք նրան էլ Ադամ կոչել։ Եվ երբ նա կիսվեր, մյուս կեսին, ինչպես շատերն ասում են, լավագույն կեսին, որոշել էինք Եվա կոչել, ի պատիվ առաջին կնոջ։ Հիմա այն կեսը, որ Ադամն էր, նորից կիսվեց։ Մյուս կեսը, որ Եվան էր, նա էլ կիսվեց։ Բա հիմա ի՞նչ անուն կտանք այս երկու նոր կեսերին։ Լավ, կարող ենք նրանց կոչել Կայեն և Աբել, այդպես էլ կանենք, այսպիսով չորսը։ Իսկ հետո, երբ այս չորսից յուրաքանչյուրը, Ադամը, Եվան, Կայենն ու Աբելը կիսվեն, այդ դեպքում իսկապես գլխացավան կդառնա ամեն մի նոր կեսին անուն մտածելը։ Եվ հետո, մինչ այդ 8 ակնթարթն էլ չի անցնի, կկիսվի 8 կեսերից յուրաքանչյուրը։ Հիմա նրանք 16 են, ու եթե ուզենաս ամեն մեկին անուն տալ, ստիպված պիտի լինես մասնագետի դինը։ Եվ սա շատ անուն պիտի ունենա մտքում, որովհետև մինչև 16-ին անվանելը, նրանք կկիսվեն դառնալով 32, հետո 64 եւ այսպես անվերջ։ Դու էլ ես տեսնում, որ հեշտ գործ չի։ Երևի սա է պատճառը, որ մկներն էլ մարդկանց պես իրենց երեխաներին անուն են դնում։ Ամբողջ ժամանակ այնքան երեխաներ են ծնվում, խեղճ մկներն այդքան անուն որտեղից գտնեն։ Բայց մի բան հաստատ է. ծնված յուրաքանչյուր մուկ ծնված մուկի։ Մյուս մկները կարող են իրենց սեփական աչքով տեսնել, որ ծնված յուրաքանչյուր մուկ մուկ է, և երկու սեփական աչքում, ինչպես նաև երկու ականջ, բերան, լեզու, ատամներ, ոտքեր, պոչ և անշուշտ յուրաքանչյուր մուկ անձնավորությունը։ Ամեն մուկ ինքը ինքն է, նա ուրիշ ոչ մի մուկ չէ, նա միշտ ինքն է, և չկա մի մուկ, որ ասի թե ինքը այն մուկն է, որ ուրիշ մուկ է։ Նա ինչպես կարող է այդպիսի բան ասել։ Ամեն մուկ միայն ինքն է։ Իսկապես, զարմանալի բան։ Նրանք այնտեղ են, նրանք բոլորն իրենց սեփական աշխարհում են ապրում, և բոլորն էլ մկներ են։ Դե ի՞նչ, մկների կյանքում էլ դեպքեր են պատահում, մի մասը լավ, մի մասը վատ, նույնիսկ սարսափելի, բայց ինչպիսին էլ որ լինեն, պատահում են, և պատահում են ամբողջ ժամանակ։ Վատարագույն բաները մկները մոռանում են, համել ի՞նչ հոգուտ այսպիսի բաներ հիշելուց։ Ամենալավ բանը, որ կարող է պատահել մկան կյանքում, ապրելու լավ մութ ու չոր կացարանն է, մկների բազմությունը շուրջն էլ առատ ուտելիքը բոլորի համար։ Այսպես միասին մկան համար վատ բանը դեմ առդեմ կատվին հանդիպելն է, նրան տեսնելն ու հոտ քաշելն է, և այն վախի զգացումը, որ չի կարող փախչել նրանից։ Վախենալը շատ վատ բան է, իսկ մկները միշտ էլ վախեցել են կատուներից, իսկ այդ վախի հիմնական պատճառն այն է, որ չգիտես թե ինչու, մեկ էլ կատվի խելքին մի բան կփչի, կառնի ու կուլ կտա։ Սա աշխարհի ամենավայրենի բաներից է, որ կարող ես մեկին անել, բայց կատուներին միշտ էլ դուր է եկել մուկ բռնելն ու կուլ տալը, իրոք որ լավ բան չի, թեև կատուներին դուր է գալիս։ Բայց եկեք հարց տանք, ո՞վ է կատուն։ Կատուն միշտ կիսաժպիտ ու լռիկ, իսկ եթե միամտվես ու մի փոքր էլ շրջվես, ցատն առաջ կնետի, կես կթրցնի օդի մեջ այս ու այն կողմ կշպրտի, ու հենց որ ընկար, ճան կգգցի։ Կատուն կատու է, մուկ վախեցնող, բայց կատվից վախենալու ավելի վատ բան էլ կա, օձի վախն է։ Օձի մեջ մի բան կա, որ այնպես է վախեցնում մկանը, որ խեղճը չի կարողանում շարժվել, չի կարողանում փախչել,
կանգնում է արջևը, դողալով իր ողջ խեղճությամբ, իսկ ոսն ընդամենը ձգվում է մի փոքր։ Կուլ տալիս Մկանն ու նաև վիրավորում նրան։ Մկան համար աշխարհում ամենավատ տղան օձն է։ Իրականում օձը լավ տղա է, այնքանով է լավ, որքան մյուս տղաները, բայց Մկան համար այնքան էլ հաճելի չէ։ Նախ եւ առաջ օձն այնքան արտասովոր տեսքում, այսպես գույներ, այնքան հրաշալի գլուխ, խորթավոր աչքերով, որ երբ մուկը նայում է աչքերի մեջ, կախարդվում է։ Եվ անշուշտ օձերը միշտ հենց այնտեղ են, որտեղ մկները։ Այսպես էլ տարիներ շարունակ մկները վախեցել են կատուներից ու սարսափել օձերից։ Մուկն ուղղակի չափից ավելի փոքր է այնպիսի ահազգու տղայի համար, ինչպիսին օձն է։ Ուրեմն եթե մուկը, ծիծաղելով ու իրեն լավ զգալով մի անդունիս մյուսը վազելիս ելնի ուղիղ կարմիր կանաչ նախշերով օձի առջև, մի բան հաստատ կարող եմ ասել, անմիջապես կսարչի ծիծաղը։ Մի բան էլ ասեմ, կդադարի նաև վազել, ուղղակի կքարանա տեղը, իսկ հետո վախից կսկսի դալալ, իսկ հետո ինչ, գեղեցկուհին կուլ կտա, ու մուկը չի էլ հիշի, թե ինչ է կատարվել։ Ահա վերջը, եւ ինչ կարևոր է, թե ինչ էր անունը։ Այսպիսով մի ժամանակ կար չկար մի մուկ կար, ապրում էր իր սեփական աշխարհում, իր բազմաթիվ եղբայրների ու քույրերի, կես եղբայրների ու կես քույրերի, քարորդ եղբայրների ու քարորդ քույրերի, բազմաթիվ ընկերների ու նաև մի քանի թշնամիների հետ, բայց մի օր մուկ բռնողը բռնեց նրան։ Մկներն էլ բոլորի նման թշնամիներ ունեն։ Հրաշալի մի մուկ կարող է ատել մի ուրիշ հրաշալի մկան, որովհետև ինքն էլ կարող է ուզել կամ նախանձել մյուսի մորթու երանգին, որն այնքան էլ թուխ չէ, կամ էլ, ասենք, մի փոքր կարմիրին է տալիս։ Այս տղան, որ բռնվել է, անուն չուներ, բայց անձնավորություն է, հպարտ մուկ էր, երբեմն կոպիտ, իսկ մեկ-մեկ էլ կարող էր նույնիսկ կատաղել, թեև անուն չուներ, բայց մյուս մկները նրա մասին մտածում էին որպես արտաշի, թե ինչու ոչ ոք չգիտեր, բայց անունը ճիշտ նրա համար։ Լավ, եթե ուզում ես ճշմարտությունն իմանալ, այդ դեպքում իմացիր, արտաշը նման չէր մյուս մկներին, նա հայ մուկ էր։ Բոլոր մկներին մի նպատակով էին բռնել, նրան գազանանոցի օձերի համար էին պետք, ամեն երեկո գազանանոցում, յուրաքանչյուր օձի մի մուկ էր հասնում, օձերը կենդանի ընթրիք էին նախընտրում, օձն լավ էր զգում, օձավարի ու աշխարհում ամեն ինչ լավ էր, երբ իր վանդակում դողում ու ծվծվում էր մուկը, գութ հայցելով, ամեն երեկո լվացած ու հարդարված օձի վանդակում մի բռնված մուկ էին գցում, ու օձը պիտի ընթրեր։ Մկներն այնքան ժամանակ չէին իմանում, թե ինչու են գազանանոցում, մինչև որ շատ ուշ էր լինում, ոչ ոք չէր կարող հետ դառնալ ու պատմել մյուսներին։ Եվ ի վերջո, մի երեկո մեր արտաշ մկանը գցեցին գազանանոցի ամենագեղեցիկ օձի, Ռալֆի վանդակը։ Անշուշտ սա նրա գիտական անունը չէ, եթե գիտական անունն ես ուզում, ստիպված ես գիտնականներին լինել։ Ռալֆը 4 ֆիթ երկարություն ունի, դեղին, կարմիր ու սև նախշեր, եւ իրոք իր տեսակի մեջ գազանանոցի ամենաոց հոցերից մեկն էր։ Ամեն երեկո եւ այսպես տարին բոլոր նա զմայլվել էր, նայելով դողացող ու գութ հայցող մկներին, իսկ հետո առանց որևէ ամոքիչ բառի, ողջույնի կամ հրաժեշտի, կամ էլ գնահատանքի որևէ խոսքի, Ռալֆը կերել էր մկներին։ Այդ երեկո էլ, երբ Ռալֆը տեսավ արտաշին, շպտաց, սպասելով, թե մեր մուկը պիտի դողա, ծղծվա ու գութ հայցի, այնպես ինչպես միշտ արել են բոլոր մկները։ Հենց այդ ժամանակ, բոլորովին անսպասելի, արտաշն ըմբռնեց ամեն ինչ։ Նա հասկացավ, թե ինչ է կատարվում, թե ինչ է կատարվել այն օրից, երբ բռնվել ու գազանանոց է բերվել, ու նրա ցասումը ելավ ափերից։ Նա վիրավորված էր, այնքան վիրավորված, որ մոռացավ, որ ինքն էլ է մուկ ու մյուս մկների նման է։ Նայեց օձին, բացարձակ մաքուր, 100%-անոց ատելությամբ, ատելությունից էլ առավել ցասումով, տեսնես օձն ու տեղն է դրել արտաշին, իր հիմար ընթրիքին։ Արտաշն ուրիշ ծրագրեր ունի, օրինակ նրան շատ էր հետաքրքրում բարձություն, տեսնես բարձությունն ինչքան է բարձր, մարդուցել է բարձր, շատ էր ուզում այս ամենը հասկանալ, ու էլի 6 թե 7 բան է, և ուրեմն նրան դուր չեկավ օձի ծրագիրը, կիսաժպից սպասումը, հետո դողը և այդպես մինչև վերջ։ Արտաշն այնպիսի ուժով նետվեց Ռալֆի վրա, որ օձն ապշահար եղավ ու անակնկալից շունչը կտրվեց, իսկ հետո արտաշը մի այնպիսի ուժով ցատկեց բարձր,
Շատ բարձր, ինչպես չէր կարող ոչ մի մուկ։ Օձի վրա նետվելուն պես Արտաշը շրջվեց Ռալֆի գլխի կողմը, պրկեց 4 ոտքերն ու թրեղկոցով ոսնեց ուղիղ Ռալֆի գլխին։ Այո, դա նվաստացուցիչ է։ Շրխկ! Ո՞վ էր այդ խենթ մուկը։ Թրխկ! Իսկ միգուցե նա ամենևին էլ մուկ չէ։ Շրխկ! Միգուցե նա ուղակի նման է մկան։ Թրխկ! Միգուցե նա օձերի իսկական ճշտամին էր եւ շուտով պիտի ցույց տար թե ինչպես կարող է աշխանում ոչնչացնել ցանկացած օձի։ Շրխկ! Արտաշը ցատկեց ու նորից իջավ ուղիղ Ռալֆի գլխին։ Մի անգամ էլ թրխկ! Անշուշտ հիմա միակ բանը, որ կարող էր անցնել Ռալֆի մտքով, լավ ընթրիքն էր։ Շրխկ! Դա արդեն բոլորովին հուսահատեցնող էր։ Թրխկ! Ռալֆի գլխում արդեն վնասվել էր։ Շրխկ! Եվ ամենավատն այն էր, որ հենց ուզում էր դառնալ վրա պրծնել Արտաշին, չափից ավելի ուշ էր լինում։ Շրխկ! Անշուշտ չափազանց հզոր թշնամու հարվածներ էին դրանք։ Թրխկ! Եվ այսպիսի 19 ուժգին հարվածներ ուտելուց հետո Ռալֆը որոշեց, որ բավական է, եւ որ լավ կլինի հնարավորին չափ շուտ մի ապահով տեղ գցի իրեն։ Այդպես էլ արեց։ Անմիջապես նետվեց հետնախուցն ու շրխկոցով փակեց դուռը, իսկ հետո գողունի դուրս նայեց։ Մի աժդհա գազան ակնկալելով, բայց նրա տեսածն ընդամենը Արտաշն էր, այն նույն չափի ու քաշի, ինչպես բոլոր մյուս մկները։ Ոչ միայն այդքանը, նա լսեց Արտաշին, բայց ոչ ծվծվացող ու գութհայցող։ Նա լսեց հայհոյող Արտաշին, որ անկասկած այլևս այսպիսի խոսքեր ասելու կարիք պիտի չունենար։ Պատահմամբ այս ամենը սկզբից մինչև վերջ տեսել էր գազանապահներից մեկը։ Նա պապանձվել էր, կարկամել, ապշել ու հիացել, որքան որ գիտեր, իսկ նա հասկանում էր գործից, նախկինում երբևէ այսպիսի բան չէր պատահել։ Մուկն իսկական կռիվ էր տվել օձի հետ, ազնիվ ու արդար կռիվ, ու հաղթել էր նրան, ու գազանապահը հանեց Արտաշի օձի վանդակից ու դրեց մի հրաշալի վանդակում, որն իրենն էր լինելու։ Դրանից հետո Արտաշը ցուցադրվում էր գազանանոցի այցելուներին, բայց ոչ որպես մուկ։ Գազանանոցում մկները չեն ցուցադրվում, ցուցադրվելու համար չափից ավելին են սովորական։ ցուցադրվում էր ինքը Արտաշը, մկների մեջ ամենատաղանդավորը։ Եվ խնդրում եմ, թող որ այս պատմությունը դաս լինի ինչ-որ մեկի համար, ուցեև քեզ համար, ինչ իմանաս։